Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղում տեղի ունեցած աննախադեպ ու սարսափազդու հանցագործությունը ցնցել է հանրապետությունը։ Ըստ նախնական տվյալների, տղամարդը նախ սպանել է իր 3-ամյա որդուն, ապա օրեր շարունակ թաքցրել դին, պարբերաբար փոխելով դրա գտնվելու վայրը, որպեսզի փրկարարներն ու իրավապահները չկարողանան հայտնաբերել։ Այսօր արդեն հստակ է, նա փորձել էր ժամանակ շահել, մինչև երեխան պաշտոնապես ճանաչվեր որպես անհետ կորած, որպեսզի դեպքը մոռացության մատնվեր, սակայն պատմությունը այլ ընթացք ստացավ։ Ծափաթաղի այս ողբերգությունը վերածվեց հասարակական ցնցման։ Հայրը սպանեց իր 3-ամյա որդուն և 6 օր շարունակ թաքցնում էր դին, խուսափելով պատասխանատվությունից։ Երկու Տիգրան, երկու ողբերգություն։ Այս դեպքը հստակ հիշեցնում է Մարմարի գյուղում տեղի ունեցած մյուս ողբերգությունը, երբ 2-ամյա Տիգրան Պետրոսյանը մահացավ դժբախտ պատահարի հետևանքով, սակայն տարբերությունն այն է, որ Մարմարիկում հայրը սգաց, մինչդեռ Ծափաթաղում սպանեց։ Հարցերն այժմ շատ են. ինչու էր հայրը առաջին իսկ օրվանից դիտարկվում որպես գլխավոր կասկածյալ, ինչու չիրականացվեց պատշաճ հսկողություն նրա նկատմամբ և ինչու սոցիալական ծառայությունները չարձագանքեցին ժամանակին։ Հայաստանի սոցիալական համակարգի ձախողումը կրկին բացահայտվեց։ Վիճակագրության համաձայն երեխաների շուրջ 37,1%-ը Հայաստանում ապրում է աղքատության պայմաններում։ Նույնիսկ ըստ 2020 թվականի պաշտոնական տվյալների մանկական աղքատության մակարդակը կազմում է 31,7%, այսինքն յուրաքանչյուր երրորդ երեխա մեծանում է սոցիալապես անապահով ընտանիքում։ Այս թվերի հետևում իրական մարդիկ են, իսկ նրանց ճակատագրերը հաճախ ավարտվում են ողբերգությամբ։ Ծափաթաղի Տիգրանի ընտանիքը ևս սոցիալապես անապահով էր։ Այս մասին խոսել է նաև մարզպետը։ Նման ընտանիքներում ներընտանեկան հարաբերությունները հաճախ լարված են, ծնողները պայքարում են ամենօրյա ապրուստի, աշխատանքի, երբեմն էլ հովանավորների որոնման համար՝ բարդ, ոչ միշտ օրինական ճանապարհներով։ Այդ պայմաններում երեխաների դաստիարակությունը դառնում է անկանոն, իսկ ընտանեկան մթնոլորտը վտանգավոր։ Հենց այս մթնոլորտում էլ մեծացել էր փոքրիկ Տիգրանը։ Երեխան ուներ խոսքի հետ կապված խնդիրներ և չէր կարողանում արտահայտվել։ Վերջին անգամ նրան տեսել էին եղբոր հետ զբոսնելիս։ Ավագ եղբայրը վերադարձել էր տուն, իսկ փոքրիկը այլևս չէր վերադարձել։ Մեկ շաբաթ շարունակ փրկարարները, ոստիկանները, կամավորները, ինչպես նաև գյուղացիները սանրում էին տարածքը, օգտագործվում էին դրոններ ու ծառայողական շներ։ Երեխայի դին ի վերջո հայտնաբերվեց հարևան դաշտերից մեկում։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հայտարարեց, որ դեպքի իրական հանգամանքները բացահայտվել են։ Նրա խոսքը կարճ էր, բայց խոսուն։ Նա հաստատեց, որ բոլոր վարկածները, այդ թվում հոր հնարավոր մասնակցությունը ուսումնասիրվել են հենց առաջին իսկ օրերից։ Սա արդեն իսկ հուշում էր, որ իրավապահները կասկածներ ունեին հիմնավոր և ծանր։ Հասարակության համար այս լուրը դարձավ ցնցող։ Քչերը կարող էին հավատալ, որ հայրը կարող էր սպանել իր սեփական երեխային, սակայն ըստ նախաքննության նա սպանությունից հետո փորձել է բազմիցս տեղափոխել դին, խոչընդոտելով որոնողական աշխատանքներին։ Այդ գործողությունը վկայում է կանխամտածվածության մասին։ Դեպքի հավանական շարժառիթի վերաբերյալ շրջանառվում են տարբեր վարկածներ, սկսած ընտանեկան կոնֆլիկտներից մինչև անձնական վիրավորանքներ։ Որոշ տեղեկություններով հնարավոր է հոր մոտ առաջացել է կասկած, որ երեխան իրենը չէ, և այս կասկածը վերածվել է հիվանդագին ագրեսիայի, սակայն ինչպիսին էլ լինի շարժառիթը, կատարվածը մնում է աններելի։ Այս ողբերգությունը ցույց տվեց, որ կանխարգելիչ մեխանիզմները Հայաստանում չեն գործում։ Եթե ընտանիքում եղել էին լարված հարաբերություններ կամ բռնության ռիսկեր, սոցիալական ծառայությունները պարտավոր էին արձագանքել, բայց ոչ մի վերահսկողություն չի իրականացվել։ Այս փաստը վկայում է համակարգային խորը ճգնաժամի մասին։ Հարց է առաջանում, եթե ծնողի նկատմամբ կասկած կար, ինչու ժամանակին չկիրառվեցին պաշտպանական միջոցառումներ մյուս երեխաների համար։ Այսօր արդեն ուշ է։ Բայց պետությունը պարտավոր է ապահովել, որ զոհված փոքրիկի քույրերն ու եղբայրները ստանան հոգեբանական և սոցիալական աջակցություն, չդառնալով նոր ողբերգության մասնակից։ Սոցիալական ծառայությունների անգործությունը այլևս աններելի է։ Եթե Հայաստանում այդ համակարգը լիարժեք գործեր, բազմաթիվ երեխաներ այսօր կենդանի կլինեին։ Նման ընտանիքների նկատմամբ մշտական մոնիտորինգի բացակայությունը բերում է
անուղղելի հետևանքների։ Այս դեպքը եզակի չէ, վերջին ամիսներին հաճախ են գրանցվում մանկահասակ երեխաների անհետանալու, իսկ հետո մահվան դեպքեր։ Մարմարիկի Տիգրանը, Ծափաթաղի Տիգրանը՝ երկու անուն, երկու կյանք, երկու ողբերգություն։ Սակայն եթե առաջինի դեպքում պատճառը դժբախտ պատահարն էր, ապա երկրորդի դեպքում սառնասիրտ սպանությունը։ Իրավապահների տվյալներով կասկածյալը խոստովանել է կատարածը և բացատրել իր շարժառիթը։ Քննությունը շարունակվում է, իսկ դատարանի վճիռը պետք է դառնա նախադեպային հստակ ուղերձով, որ երեխայի նկատմամբ բռնությունը որևէ արդարացում չունի։ Այս ողբերգությունը կրկին հիշեցրեց հասարակությանը, որ երեխաների անվտանգությունը ոչ միայն ընտանիքի, այլև պետության պարտականությունն է, երբ մեխանիզմները չեն գործում, զոհ է դառնում ամենաաննվազ պաշտպանվածը՝ երեխան։